Ավելի քան մեկ տարի է, ինչ ազգային բարերար Սամվել Կարապետյանը գտնվում է կալանքի տակ։ Դուք ինչու չեք այցելում նրան, արդյոք կա արգելք, թե պատճառ չկա նրան այցելելու, որովհետև մենք տեսանք, որ անկախ տարաբնույթ բազմապիսի թիրախավորումներից ամենայն հայոց կաթողիկոսը, վեհափառ հայրապետը Սամվել Կարապետյանին այցելեց։ Ինչու դուք չեք այցելում։ Կա որևէ արգելք։ Հիմա արգելք կա թե չկա, չգիտեմ, ենթադրում եմ, որ չկա, եթե մարդիկ այցելում են, բայց սա տնային կալանքից հետո եւ ենթադրում եմ այս ընտրությունների հետ կապված հանգամանքից հետո։ Ամենից հետաքրքիրը գիտեք ինչն է։ Ես նախագահ ժամանակ չէի ճանաչում ընդհանրապես Սամվել Կարապետյանին։ Չէի ճանաչում։ Երբեք չեմ հանդիպել։ Սամվել Կարապետյանի ես առաջի անգամ հանդիպել եմ արդեն նախագահ, երբ չեմ եղել, երևի 2-3 տարի անց։ Եւ անձնական ընկերություն երբեք չեմ արել։ Միշտ լավ եմ լսել իր մասին։ Մենք ունեցել ենք ընդհանուր այսպես ընկերներ, բայց իր հետ ընդամենը մի քանի անգամ հանդիպել։ Բայց այնպես է ներկայացվել այն ողջ ընթացքում, որ սենց նույն մարդիկն են եւ այլ եւ այլ։ Կոմունիկացիայի բանը կա, հնարավորությունը այսօր կա, հանդիպման կարիք լինի, ուրեմն կհանդիպենք։ Այստեղ որևէ արգելք ես չեմ տեսնում, բայց նախընտրական այն ժամանակահատվածում, երբ որ փորձում էին բոլորին ներկայացնել որպես սենց մեկ միավոր, երևի նաև այդ սենց չամրապնդելու համար այդ քարոզչական թեզը, այդ հանդիպումների բանը չկար։ Բայց իրականում ես կրկնում եմ, թե բացատրեցի, թե իրական պատկերը ինչպիսինն է։ Պարոն նախագահ, Բայց մի րոպե, ինձ հետաքրքիր է, էլի ձեր մոտ տպավորությունը ինչպիսինն էր, որ մենք սենց սա մի թիմով մշտական Իրականում հանրային դաշտում ինչպես ներկայացված է, կարծում եմ տպավորությունը նաև հանրության հետ շփվելով այնպիսին է, որ ջերմ հարաբերություններ ունեք։ Չէ, ես հարգամ, նայեք, Սամվել Կարապետյանը Քրք Գրիգորյանից հետո երկրորդ ամենից մեծ բարերարն է։ Ես, օրինակ, եղել եմ համահայկական հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի անդամ։ Ես չէի մասնակցում նիստերին արդեն պաշտոնը թողնելուց հետո, բայց այդ նյութերը ինձ ուղարկում էին։ Ես տեսնում էի, որ ինքը ավելի էր, ասենց գումարներ մուծում հիմնադրամին, քան բոլորը, նույնիսկ շատ դեպքում, քան բոլոր մյուսները միասին վերցրած։ Բայց մի մարդ իմ թղթերով ես տեսնում էի, որ իսկապես հատուկ վերաբերմունք ունի Հայաստանի նկատմամբ, հայրենիքի նկատմամբ։ Եւ վերաբերմունքը իսկապես լավն էր, բայց անձնական ընկերություն, անձնական մոտիկություն երբեք չենք ունեցել։ Մի քանի ավելի շատ սենց հանդիպումներ էին մեր ընդհանուր, այսպես նաև շրջապատի հետ սենց միասին, այսպես էր։ Հասարակության մոտ իրականում այդ պատկերն է, որ բավականին մոտ եք։ Ոնց որ միշտ հասարակությանը կարողանում են մոլորեցնել։ Հարգանքը կա։ Իսկապես հարգանքը կա, որովհետև մարդիկ ոչ թե ժառանգել են մեծ հարստություն, այլ մարդիկ այդ հարստությունը ստեղծել են իրենց շնորհքով։ Եվ նման մարդկանց նկատմամբ ձևավորել ատելություն ժողովրդի մոտ, սա հանցանք է։ Հակառակը, նման մարդկանց նկատմամբ պետք է հարգանք սերմանես, աճեցնես այդ հարգանքը։ Մեր մոտ ճիշտ հակառակն է։ Օրինակ, վաղը մյուս օր ինչի պիտի մարդ բարեգործությամբ զբաղվի։ Ասում այ մարդ, այս մարդը այսքան արել է Հայաստանի համար, հիմա բռնել, դատել, ունեզրկել, բոմժ սարքել եւ այլ եւ այլ։ Ինչի մարդ պետք է զբաղվի բարեգործությամբ։ Մարդ ինչի համար է զբաղվում։ Զբաղվում է, որ բարի համբավ ունենա, չէ՞։ Նույնիսկ եթե քաղաքականությամբ չի զբաղվում, բարի համբավի համար։ Որ իր մասին լավ խոսան, ինքը բավարարված լինի նրանով, ինչ անում է։ Եթե դրա պատասխանը սա է, ինչ որ կա, ուրեմն դու նաև այդ բարեգործության ինստիտուտն ես ուղղակի զրոյացնում Հայաստանը։ Ինչի համար։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։